1118 թվականի մայիսի 20-ին թուրքերը մտան Լոռին։ Ջալալուլեի մոտ Անդրանիկի զորամասը կարողացավ երկօրյա դիմադրություն ցույց տալ թուրքերին։ Հայկական ուժերը գեներալ Նազարբեկյանի հրամանատարությամբ թուրքերին հիմնական հարվածներ հասցրին ահա այստեղ Ղշլաղգյուրի մոտ, որն այժմ Վանաձորի Տարում թաղամասն է։ Ճակատամարտի առաջին երկու օրը հայկական ուժերը հաջողություն ունեցան, սակայն հաջորդ օրերին թուրքերը համալրում ստացան և չեղկեցին պաշտպանությունը։ Ղարակելիսան ընկավ։ Մայիսի 28-ը հայերի փրկության, վերապրումի և վերածննդի մեկնարկի օրն է։ Մեկնարկ, որն ապագայում դարձավ շարունակական պայքարի և հաղթանակների սկիզբ։ Ամեն տարի այսօրը վանաձորցիները հավաքվում են այստեղ, այսպես կոչված կոտրած եկեղեցու մոտ, Ղարակելիսայի ճակատամարտը խորհրդանշող հուշարձանի մոտ և հարգանքի տուրք մատուցում ընկածների հիշատակին։ Ճակատամարտի 100-ամյակի նվիրած երգ է գրել Սամվել Խալաթյանը, որը կատարում է Վանաձորի կամերային երգչախումբը։ Սամվել Խալաթյանը որոշեց երգ և բառերը և խոսքը և երաժշտությունը գրեց, և մենք մեծ սիրով կատարեցինք Քարաձայն երգչախմբով։ Դա շատ լավ հուշ էր մեր 100-ամյակի համար։ Ավանդույթ դարձած միջոցառմանը ելույթ ունեցողները կարևոր են համարում Ղարակելիսայի ճակատամարտի նշանակությունը։ Թուրքական խոշոր զորամիավորումը չկարողացավ օգնության հասնել Սարդարաբատում կռվող հյուրայիններին, նաև Դիլիջան Սևան ուղղությամբ չկարողացան թիկունքից հարվածել Երևանին։ Ժողովուրդը մարդնչեց, կռվեց, իր սուրբ արյունը հեղեց հանուն pedagogian։ Pedagogian, որ չի կարելի շփոթել ոչ մեկ արժեքի հետ։ Վեր է pedagogianը, քան գուսակցությունները, վեր է pedagogianը, քան նեղ անհատական շահերը։ Ղարակելիսայի ճակատամարտի պարտությունից մի քանի օր անց թուրքական Կովկասյան զորքերի գլխավոր ժամանատար Վեհի Փաշան Բաթումի բանակցությունների ժամանակ խոստովանեց։ Ղարակելիսայի ճակատամարտը բացառիկ էր, հայերը ցույց տվեցին, որ կարող են աշխարհի լավագույն զինվորները լինել։ Տոնական օրը ցուցադրական ելույթներով հանդես եկան հայոց բանակի զինվորները, ելույթ ունեցան գեղարվեստական խմբեր։ Ռաչապապինյան, Լիլիթ Յուլչյան, Լուրեր։